Ինչ շատ ակել որ նախագահ Քոչարյան հերոսի պահը քիչ վիճելի է, բայց նախագահի պահը բացեք սահմանադրությունը, ում ձեռքը կա սահմանադրություն, բացեք նայեք։ Հայաստանի Հանրապետության նախագահ կարող առաջադրել այն ազնվությունը, որ 10 եւ ավելի տարի անընդ մեջ ապրել է Հայաստանի Հանրապետությունը։ Ժողովուրդ, որևիցե մեկը կարող եք հաստել, Քոչարյանը 10 եւ ավելի տարի ապրել է Հայաստանի Հանրապետությունը։ Միանշանակ ոչ, այսինքն ոչ, չի ապրել Քոչարյանը Հայաստանի Հանրապետությունում 10 եւ ավելի տարիներ։ Այստեղից հետեւություն, Քոչարյանը Հայաստանի Հանրապետության նախագահ չի կարող կոչվել ոչ լեգիտիմ կերպով, իշխանազավ մամ նստել է նախագահի աթոռին, կառավարել է 10 տարի, իշխանությունը փոխանցել է ալյունալի դեպքերի շնորհիվ, մարտի 1-ին դեպքերը նկատի ունեմ, Սերժ Ազատի Սարգսյան, երկուսն էլ քրեական հանցագործներ են, ուղղակի ժամանակ ըստ ժամանակի իրենց հետն էլ ական, հետո բոլորն էլ պատասխանատվության ենթարկվել են, քանի որ ի վերջո մենք ունենք արդեն օրենքի երկիր, ի վերջո մենք ունենք այն երկիրը, որը բոլորս երազում ենք, ուղղակի մենք մեր ուժերի գնով, մենք մեր աջակցությամբ պիտի կարողանանք այդ երկիրը ի վերջո ցաղկացնենք, հասնենք այն մակարդակին, որը որ մենք բոլորս ուզում ենք, բոլորս։ Չկա այդպիսի մարդ, որ չուզի լավ ապրել, կապ չունի այդ մարդը կանգնած այն կողմում, թե ես կողմում, բոլորն էլ ուզում են լավ ու արժանապատիվ կյանքով ապրել, իսկ լավ ու արժանապատիվ կյանքով ապրել համար պիտի դու քո քայլը կատարես, պիտի դու ինչ-որ իմանոց օժանդակես իշխանությանը, պիտի հասարակ բան ասեմ, չպիտի ջարդես, չպիտի ավերես, հակառակը պիտի ջարդողի ձեռքը բռնես, ասես ինչ ես, ինչ բանը ջարդում, այս բանը իմ համար է, նստանը իմ համար է, այս սանի նստելու է, մի ջարդ։ Այ երբ որ մենք բոլորս կհետևենք այդ կարգու կանոնին, այ երբ որ մենք բոլորս կարգու կանոնը կշարժվենք, այդ ժամանակ իրավունք կունենանք իշխանությունից ինչ-որ բան պահանջելու։ Քանի դեռ մենք ինչ-որ բան չենք արել, չենք օժանդակել, ես եթե իմ երկրի համար ոչինչ չեմ անում, ես ըստ իս իրավունք չունեմ իշխանությունից ինչ-որ բան պահանջելու, որ իմ երկրի համար ասի ինչի ես ինչ բանը չես արել։ Դա այդպես, իսկ նորից էլի անդրադառնում Քոչարյանին, հանցագործ Քոչարյանին, այստեղ անընդհատ կատարվում է այն բանը, որ ոչ ճիշտ ցեղով են Քոչարյանին դատում, որ իդեպ Լևոն Քոչարյանը ասում է, որ ճնշումներ են գործադրվում դատարանի վրա, խոսքս ուղում եմ Լևոնին, Լևոն, հետ նայիր, տես քո հորը կատարած ճնշումները, ու այդ ժամանակ համեմատական անցկացրու, եւ այդ ժամանակ պարզ կլինի որն է ճնշումը, ու այդ ժամանակ դու ինքդ քեզ հարց կտաս, ճնշումը նա է, թե սա է ճնշումը, այստեղ ճնշումներ չեն եղել, դա աբսուրդ է, դա այդպես բան չկա, իսկ ճնշումներ կայացվել են թե Սերժ Սարգսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում, ու բռնի ճնշումներ են կայացվել, ճնշումներից մեկը դա նույն նորին մարտի 1-ին դեպքերն էր, դա ճնշումներ չէ, դա մարդկային կյանքի գնով չէ, կան իրենք իշխանության, փոխանցեցին իշխանությունը, իսկ փոխանցումը ինչի կատարվեց, որ իրենց կատարած հանցագործությունները չհելին ջրի երես, ընդամենը իրենք այդ ամեն ինչ արեցին, ոչ թե արեցին, որ Սերժը լավ մարդ է, տանք Սերժին, ոչ, ընդամենը, որ իրենց կատարած հանցագործությունները ջրի երես չհելի, քանի որ իրենց տակը այնքան կեղտ կա, ու այնքան իրենք հանցագործության մեջ թաղված են, աղված են, միջև են մազից էլ իրենք հանցագործությանը դուրս աղված են, բազում մարդկային կյանքերի, ուրեմն, գնով ձեռք բերված հարստություն, բազում հանցագործություններ, որը իրենք կատարել են, լավ, ի վերջո նախագահի աշխատավարձով, ասենք թե ինքը, ոչ, ընդունենք իբր թե նախագահ է եղել, լավ, նախագահի աշխատավարձով որևիցե մեկը կարող է այդքան ունեցվածք ունենալ, ժողովուրդ, Ես ինքս մաթեմատիկայից ասենք այդքան էլ ուժեղ չեմ, բայց վատել չեմ, իսկ գումարում հանումը ի վերջո կարող եմ անել։ Հիմա նախագահի աշխատավարձը պատկերացրեք ինչ կանա 10 տարի ու իր ունեցվածքի չափը պատկերացրեք, ժողովուրդ։ Ոնց է հնարավոր այդքան աշխատավարձով, իր այդքան ծախսերով ինքը ունենա այդքան ունեցվածք։